Շնորհակալություն հարցս ուղում եմ արտաքին գործերի նախարար պան Արադ Միրզոյանին, պան նախարար, օրեր առաջ Ադրբեջանը իբր բնապահպանական նկատառումներով կամ բնապահպանական հարցեր բարձրացնելու պատրվակով դիմեց հերթական սադրանքին, փակելով Գորիս Ստեփանակերտ ավտոմայրուղին և փաստացի շրջապակման մեջ թողնելով Արցախը. Ես կցանկանայի ձեր մեկնաբանությունը լսել այդ օրվա իրադարձությունների հետ կապված. Շնորհակալություն։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հարցի համար։ Կարծում եմ, որ այստեղ երկու մեկնաբանության տեղ չի կարող լինել, իրադարձությունները բավականին միանշանակ են։ Մայրուղու փակումը, Լաչինի Միջանցքի փակումը նոյեմբերի 9-ի հայտարարության կոպտագույն խախտում կլիներ։ Եվ ես պետք է արձանագրեմ, որ նաև ռուս խաղապահ զորակազմի հրամանատարության այդ բանակցությունների արդյունքում հարցարագորեն հարթվել է։ Եվ ընդհանրապես կարծում եմ, որ կողմերը կարող են իրար նկատմամբ դժգոհություններ կամ առաջարկներ կամ պահանջներ ներկայացնել միայն այն պայմանավորվածությունների շրջանակներում, որոնք որ ձեռք բերված են, արձանագրված են, ընդունված են բոլոր կողմերի կողմից և հանրահայտ են, հանրահարճակված են։ Նոր պահանջների դուրսբերումը և ներկայացումը անշուշտ պետք է արձանագրենք, որ իրավիճակը փխրուն է, հարցերը կարգավորված չեն, և ահա նոր պահանջների ներկայացումը կարող է ուղված լինել իրավիճակի միայն սրացմանը, միտումնավոր թե ոչ միտումնավոր, սա արդեն մեկնաբանությունների հարց է։ Արձագանք, շնորհակալություն, դրանից օրեր անց, օրերս Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը անդրադարձել է ձեր նշած հին պայմանավորվածություններին, այսինքն նախորդ պայմանավորվածություններին, մասնավորապես Մոսկվայում Ռուսաստանի արտգործնախարարի հետ հանդիպման ժամանակ ասել է, թե իբր նոյեմբերի 9-ի պայմանավորվածությունները ամբողջով ինչի որ կատարվում են, մասնավորապես մատնանշել է տարածաշրջանային կոմունիկացիաների վերաբացման խնդիրը, բնականաբար մեղադրելով հայկական կողմին, թե իբր մեր կողմից այն չի կատարվում, խոսել է իբր Լաչինի Միջանցքի ոչ նպատակային օգտագործման մասին, ականների թեմայով, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի տարածքում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ներկայության մասին է խոսել, այս մասով էլ կցանկանայի լսել ձեր մեկնաբանությունը։ Շատ լավ, պարոն Եղոյան, ես վստահ եմ, դուք գիտեք, որ մենք բազմիցս հայտարել ենք, որ Հայաստանի Հանրապետությունը Լեռնային Ղարաբաղի տարածքում չունի որևէ զինված կազմավորում։ Մենք գիտենք, որ Լեռնային Ղարաբաղը ունի պաշտպանության բանակ, և այս միավորման բանակի անվանումը ինքնին պաշտպանության հուշում է այն մասին, որ այս բանակի առաքելությունը Լեռնային Ղարաբաղի հայության պաշտպանությունն է, ինքնապաշտպանությունն է, և այս առաքելությունը այսօր առավել քան երբևէ պահանջված է, մենք ինքներս դա կարող ենք դատել, հետևելով լրահոսին, նկատեմ այլ ուրերին, որոնք ընթանում են Լեռնային Ղարաբաղի շուրջ, Լեռնային Ղարաբաղի հայության վրա շարունակում են կրակել, նրանց ենթարկում են տարատեսակ ճնշումների, գազն են փակում տարվա սկզբին, հիշում ենք փետրվար մարտ եւ այլն, այսինքն այս գործողությունները շարունակական են։ Երբ որ կվերանա Լեռնային Ղարաբաղի հայության էթնիկ զտումների վտանգը, գոյաբանական վտանգները, այն ժամանակ կարծում եմ Լեռնային Ղարաբաղի հայությունը կարողանա քննարկել հնարավոր տարբեր այլ սցենարներ։ Այս պահին կարող ենք արձանագրել, որ այդ գոյաբանական վտանգը կա։ Ես կրկնում եմ Հայաստանի Հանրապետության առմամբ կարող եմ ասել, որ մենք այնտեղ որևէ զինված կազմավորում, զորամիավորում չունենք։ Հարցի մյուս հատվածին անդրադառնալով, ես պետք է ասեմ, որ այո, նոյեմբերի 9-ի պայմանավորվածությունները ցավոք ոչ ամբողջությամբ են կյանքի կոչված, և խոսքը իհարկե առաջին հերթին հայ ռազմագերիների և ապօրինաբար պահվող պատանդառու մյուս անձանց ազատ արձակման ձգձգումն է, բազմաթիվ այլ հարցեր, ինչ վերաբերում է տարածաշրջանի տնտեսական տրանսպորտային ենթակառուցվածքներին, քիչ առաջ վարչապետը նշեց, երեք կամ և նախորդ պատգամավորի նախորդ հարցուն էլ դրան էր վերաբերում, երեք են բառացիորեն հանդիպել աշխատանքային խմբի շրջանակներում, աշխատանքները ընթանում են, քննարկումները ընթանում են, իհարկե պետք է խոստովանենք, որ քննարկվող հարցերը բավականին բարդ են, բավականին շերտեր և ենթաշերտեր կան բարդ, բայց
Բայց աշխատանքները ընթանում են, և կարող եմ հավաստիացնել հերթական անգամ, որ բոլոր թեմաներով, բոլոր հանդիպումներում հայկական կողմը դրսևորում է առավելագույն կառուցողականությունը։